Գյումրիի մուշ թաղամասն է։ Բազմաբնակարան շենքերի մուտքերին փակցված ցուցանակները քաղաքացիներին իրազեկում են, թե օդային տագնապի ժամանակ ինչպես կարելի է պատսպարվել պաշտպանական կառույցներում, թաքստոցներում։ Պատսպարման վայրերի մասին եւս բնակիչներին տեղեկացրել են, բայց ոչ բոլորին է պարզ իրենց անելիքը հնարավոր արտակարգ իրավիճակում։ Ես կրնամ բազելով երտամ դպրոցի պատվալիշնիմ։ Ճիշտ ասացել, օդային տագնապի չի եղել, թե որ մենք գիտենանք որևորից հետո է։ Խուճապի չմատնվենք, մեզ անհրաժեշտ ամեն ինչ վերցնել և մտնել պատվալները։ Օտային տագնապը տևում է 5-10 րոպե, օտային տագնապի դեպքում պետք է իջնել թաքստոց, օտային տագնապը և օտային տագնապի ավարտը լինելու է շրջակներով։ Շիրակի մարզում երկար ժամանակ շչակները չէին գործարկվել, որոշները չէին էլ աշխատում, դրանք փորձել են վերանորոգել, մարզի որոշ համայնքներում նոր շչակներ են տեղադրվել, երկար տարիներ մարզում պատշաճ ուշադրություն չի դարձվել նաև ապաստարանների և թաքստոցների վիճակին, 88-ի երկրաշարժի հետևանքով տասնյակ գործարաններ փլուզվեցին, դրանց ստորգետնյա թաքստոցները մնացին լքված, այն շինությունները, որոնք մնացել են, տարիների ընթացքում աղբով են լցվել, որևէ ուսումնասիրություն չի արվել։ Ստեղ չեմ, սենց մարդաբոյ աղբեր, ես աստիճանների տակից բռնած, մաքրել ենք, ընդեղ ահռելի փոսեր են, այդ փոսերն ենք լցրել։ Գյումրիի նախկին գործարաններից մեկի թաքստոցը մաքրվել է ոչ թե սեփականատիրոջ, այլ անհատների միջոցներով։ Հայոց Դաստան տնօրեն Աստղիկ Եդիգարյանի և գյումրեցի այլ ակտիվիստների ձեռնարկին արձագանքել են շատերը։ Այստեղ շուրջ 100 մարդ է աշխատել, ավելի քան 1000 պարկ աղբ է դուրս բերվել։ Դպրոցների աշակերտներ, քոլեջների սաներ, պարի խմբեր, շատ մեզ հետ աշխատել են վիրավոր զինվորների կանայք, 44-րդ պատերազմին մասնակցած տղաներ, մարդիկ, որոնք իրենց մաշկի վրա պատերազմ զգացել են։ Սա երկրորդ մեծ տարածքն է, որը գյումրեցի անհատների նախաձեռնությամբ մաքրվում է, շինգործիքները ևս իրենց միջոցներով են ձեռք բերել։ Շատ կարևոր է սեյսման կայունը, թե չէ, որտեղ ամեն տեղ չի կարելի անիմաստ աշխատանք անես, հետո ասենք գան, ասեն չես, փլվող տարածքը չի լինի, այստեղ սենց երկաթից կոնստրուկցիաներ կան, այդ կոնստրուկցիաները սա պիտի կտրվի հանվի նույնը ստեղ, ինքը արտադրամաս է եղել։ Նախաձեռնությունը շարունակական է լինելու, մաքրելու են առայժմ միայն մասնավոր շինությունների խոշոր թաքստոցները։ Շատերը սեփականաշնորել են այդ տարածքները, կողպել կամ երկրից են գնացել, կամ իրենց սեփականությունն են համարում ամբողջ շենքի համար նախատեսված տարածքը, և աստված մի արասի, եթե որևէ խնդիր լինի, բնակիչները պարզապես փողոցում են մնալու։ Հիմնականում բազմաբնակարան շենքերի նկուղները, որը կողպված է, որը բեռնված է, աշխատանքներ տարվում են և բացադրական, և բուկլետների տեսքով։ Շատ շենքերի նկուղները ջրով են լցված։ Աստղիկ Եդիգարյանի վստահեցմամբ թաքստոցները պատրաստել է պետք, ինչը յուրաքանչյուր քաղաքացի կարող է անել, իր նկուղը նորոգելով և կահավորելով։ Պետք է ոչ թե խուճապի մատնվել, այլ գործել զգոն և կազմակերպված։ Սա մասնագետների հորդորն է բնակիչներին, իսկ քաղպաշտպանության խնդիրները բոլոր ժամանակներում պետք է առաջնային լինեն։ Գալա հերոստանկերություն, Ռեգիոն 5+ համար։